Լինում է, չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման գիտեր, թե ինչ կարևոր նշանակություն ունի կինը։ Բայց այդ գիտակցությանն ավելանում էին նաև որոշ առանձնատկություններ, որոնք աշխարի մյուս հատվածներում քիչ էին հայտնի։ Օրինակ, մեր հերոսը ավանդաբար գիտեր, որ կինը պետք է խիստ լինի, կամ որ ընտանիքի ամրությունը կախված է կնոջից, և ավանդաբար կինը խորհրդանշում օջախը։ Մեր հերոսը մի հակում ուներ, որով սիրում էր բացարձակացնել այն, ինչ իրենն է։ Ճիշտ է, այդ ֆետիշացումը հաճախ միայն խոսքերով էր լինում, բայց մյուս կողմից էլ այնքան էր կրկնում, որ հետո մի պահ նույնիսկ սկսում էր հավատալ։ Օրինակ, նա սիրում էր կրկնել, որ իր ազգի կանեկ բացառիկ է, թեև միաժամանակ որպես չծերացող գեղեցկություն այլ ազգերի էր նշում։ Հայկին բառակապակցությունն արդեն մի տեսակ շատ խիստ բարոյականություն էր ենթադրում։ Ինչպես կենդանի արված մատիան ցույց են տալիս, եւ նույնիսկ ինչ որտեղ ամոթխածություն չեն ունենում, նույնիսկ մեր այդպես հայ անբարոյական ընկին ինչ որտեղ ինչ ունի տխերս արատավոր քայլանում է զրճման, ապաշխարանքի, այսպես ընկճվածության խոսքս ասում են մեր մարդկանց, ասում են դեր շփվել են, ինչպես նաեւ այսպես վիրավորված թիրախային վիճակում էին մեզ։ Երկիրը, որտեղ ապրում էր մեր միջին վիճակագրական հերոսը, բազում խնդիրներ ուներ, ու թեև ավանդաբար կնոջը վերագրվում էին թույլին բնորոշ հատկություններ, բայց կյանքը հակառակ ներապացուցում։ Մեր հերոսի երկրում քանեք տղամարդկանց պես հավասար կրում էին բոլոր դժվարությունները, նախ դրանք սոցիալական էին։ 99 թվից մեքենաս տաքսի եմ դարձել, տժգոլի տեղի չունեմ, որովհետև այսօր աշխատատեղերը շատ քիչ են։ Շինարարության վրա կամ էլ թե չէ խանութներ, խանութները մենք մեզ ասակ եք մեզի չէ վերցնել։ Աշխատեմ, շատ գոյեմ, իմ հացից փողը կա։ Սոցիալականից բացի այլ խնդիրներ եւս կային, որոնք հիմնականում քաջության հետ էին կապված։ Հակառակ նրա, որ մեր հերոսի երկրում կանանց կարիերային ձգտումներին խիստ տարակուսանքով էին վերաբերում, հոգու խորքում համարելով, որ կինը պետք է տանը մնա եւ երեխաներ դաստիարակի, այդուհանդերձ չէին մերժում այն կանանց, որոնք պատրաստ էին ամենածանր գործն անել։ Պետք է հոգեբանորեն պատրաստ լինես այդ ամեն ինչին, մենակ մնալու օրերով, առանց ծնունդի գոյատևելու կամ առանց նվազագույն պայմանների։ Ֆիզիկական դժվարություններից էլ այդ երկար տարածությունների մարշերը, վազքերը, ծանր ուսապարկերով եւ ամեն ինչով շատ դժվարություններ են դրանք։ Մեր հերոսի հայրենիքում տարօրինակ բաներ շատ կային, ու երևի թե ամենից ամենաները վերաբերում էին հենց կանանց։ Օրինակ, կնոջ համար որպես գերագույն հատկություն նշվում էր ոչ թե գեղեցկությունը, նրբությունը կամ մի այլ հատկություն, այլ տղամարդկությունը։ Բայց կար մի օր, երբ կնոջ տղամարդկության մասին չէին խոսում, այլ հիշում էին կանացի հատկությունները, թեև այդ օրը ի սկզբանե հենց տղամարդ կանանց օրն էր, որոնք պայքարում էին իրենց իրավունքների պաշտպանության համար։ Բարև եմ լուսավոր արաբով, շնորհավոր, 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 որն այսպես հրաշալի արևով։ Մեր հերոսի երկրում հիմնական խնդիրները շատ խոր արմատներ ունեին։ Օրինակ, չգիտես ինչու, շատ տարածված էր մի տեսակետ, ըստ որի աղջիկը չստացված տղան է։ Սկզբում աղջկան տղայի նման էին հագցնում, տղայի խաղալիքներ գնում, ապա աղջիկը ողջ կյանքում փորձում էր ապացուցել, որ ինքն ավելի տղամարդ է, քան իր շրջապատի տղամարդիկ։ Ի վերջո, 40-50 տարեկանի սահմանակցում հիմնականում կնոջը հաջողվում էր դա ընդունել տալ իր կողակցին, ինչը սակայն խորապես թաքցվում էր։ Սակայն կար կանացի մի գործառույթ, որը բոլոր ժամանակներում ու իրավիճակներում մեծարվում էր։ Դա մայրն էր, որը մեր հերոսը մշտապես փորձում էր գնահատել։ Ավանդաբար հազարավոր երգեր ու բանաստեղծություններ են նվիրվել մորը, բայց միշտ կարծես թե մի բան քիչ է ասվել։ Մեր միջին վիճակագրական հերոսը հոգու խորքում գիտեր, որ իր երկրում շատ բան հիմնված է կնոջ վրա, բայց ամեն ինչ անում էր, որ երկիրը երևաց տղամարդկային։ Կհարցնեք ինչու՞, ինքն էլ լավ չգիտեր։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։